Բարի լույս արգելի հեռուստատի տողները, Ֆորտունա Մարզանի եթերում 6 սենյակն է, այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Անահիտը եւ Արփինեն։ Բարի լույս Անահիտ։ Բարի լույս Արփինե, ողջույն ու բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր գտնվում են 6 սենյակում։ Լուսաբաց իհարկե բացված է, պայծառ է օրը հետաքրքի անակնկալներով լեցուն, միայն մի պատճառով։ Եթե անկողնուց արթնացաք, բոլոր գործողություններն արված են եւ շտապում եք սուրճի խմել միայն բաց սենյակում, կարող եք չմտածել մի անգամից օրը շատ լավ է լինելու։ Առավոտյան սուրճ թե կապ չունի, կարևորը բաց սենյակն է, բարի լուսաբաց բոլորին։ Այո, կարևորը մենք ենք, իսկ մենք ձեզ հետ ենք։ Եվ այսպես, սիրելիներս, այսօր վաղ հետաքրքիր նյութերի համար շնորհակալ ենք մենք Անահիտին, քանի որ շատ հետաքրքիր նյութեր է պատրաստել Անահիտը, առաջինը հետևյալն է. կենդանիների վրա անցկացված ուսումնասիրությունների արդյունքում հաջողվել է նրանց կյանքի տևողությունը երկարացնել 35%-ով։ Ամերիկացի գիտնականները այդ ուսումնասիրությունը կատարել են մկների վրա, և առաջին խմբի մկները, որոնց վրա որ կատարվել են տվյալ ուսումնասիրությունները, 30%-ով ավելի երկար են ապրել, և այդ տարիների ընթացքում նրանք ավելի առողջ են եղել եւ չեն ծերացել։ Ասվում է, գիտնականներն ասում են, որ այս դեղամիջոցը հնարավոր է մի քանի տարի անց հայտնվի նաեւ դեղատներում եւ նույն ազդեցությունը թողնի նաեւ մարդկանց վրա։ Արդեն քանի տարեկան ես։ 22 Անահիտ։ Ուրեմն լսիք, մարդու երջանկության առավելագույն մակարդակը տարիքային սանդղակում հասնում է 20-ից 80 տարեկան։ Դու երջանիկ ես։ Այո, ես ընթացքում եմ։ Հարգելի հեռուստատողների սկզբանե, հոգեբանները ինչ-որ մեթոդ են մշակել, որը կարող է սանդղակներով եւ սենսորներով, ինչպես արդեն հայտնի է, գուշակել ու ներկայացնել, թե մարդը որ տարիքում է իրեն ավելի երջանիկ զգում։ Օրինակ, ամենաանհոգ ու ամենաերջանիկ տարին ինչ ես կարծում, որ սանդղակը կընդգրկի։ Երևի թե նոր հասունացման, հա, 15-ից 22։ Այո։ Եվ նրանք մտածում են կյանքում կանալու մասին, այս կամ այն ձեռքբերումների մասին, եւ մարդը օգտվում է իր ազատությունից ու հնարավորություններից հենց 15-ից 22 տարեկան։ 23-ից հետո փաստորեն կամաց այդ ազատություններից ու հնարավորություններից արդեն։ Բայց ինչ որ չափով նաեւ ստրեսային տարիք է, չէ՞, այդ հասունացման տարիքը համարվում։ Հիմա ես քեզ կասեմ ամենաստրեսային տարիքը, որն ամենաստրեսային տարիքը 40 տարեկանն է, կամ այն, երբ որ մարդիկ մոտ են 40-ին։ Այսինքն այս դեպքում արդեն երջանկության մակարդակը կարծես թե նվազում է, եւ նրանք սկսում են ավելի գլոբալ հարցերի մասին մտածել եւ ստրեսի մեջ կարող են հայտնվել։ Մասնագետների կարծիքով առավել նյարդային ու դեպրեսիոն տարիքը կարող են կրկել նաեւ 40-ը, հիմա կասեմ ինչու։ Եվ մարդը ավելի շատ հորետես է, եւ ավելի շատ է մտածում, թե ինչ կարող է լինել, եթե այսպես չլիներ, ինչ կարող է լինել, եթե այնպես չլիներ։ Այսինքն, եթե նրանք բնավորությամբ թեթևը, նրանց համար այս ամենը վտանգ չի կարող հանդիսանալ։ Եվ 40-ին մոտ էլ արդեն նաեւ գլուխ են բարձրացնում ընտանեկան մի շարք հարցեր, որտեղ բազը դառնում, որ ինդեքսը երջանկության նվազում է, բա, իսկ հա 65 տարեկանից հետո եւ երկրորդ առավելագույն երջանիկ շրջանը 80 տարեկանն է համարում, երբ մարդիկ ոչինչի մասին չեն մտածում, կարևոր թորները ջուրը բերեն, դեղը լինի եւ ընտանիքի անդամները լինեն երջանիկ, ուրախ ու անհոգ ու առողջ։ Այո, ինչ են մտածում 80 տարեկան հասակում մարդիկ, աստված դա հասնեն նրան բոլորը։ Այո, բոլորս էլ հասնենք դրան։ Իսկ մեզ սիրելի հեռուստադիտողներ, լավատես լինելու համար անհրաժեշտ է այս պահին լսել գեղեցիկ երաժշտական կատարում։ Լսեցիք։ Մենք շանակում ենք խոսել ամենահետաքրքրի, ամենակարևորի ու իհարկե նաև այն ամենի մասին, որը առաջարկում է բացենյակը։ Բնականաբար դա հետաքրքիր է, կարևոր է, օգտակար է, որովհետև բացենյակում վնասակար ոչինչ չկա, հարգելի հեռուստադիտողներ ջան։ Արդեն ինչ ես կասում, քո սիրտը ճիշտ է աշխատում։ Դե եթե այստեղ եմ Անահիտ, ինձ թվում է, այո, ճիշտ է աշխատում։ Ինձ աշխատում է, այո։ Ամերիկայի Միացյալ Նահանգների տարբեր սեռի մի քանի հազար քաղաքացիների սրտի աշխատանքի դիտարկումները ցույց են տվել, բարեկամներ, որ թույլ եւ ուժեղ սեռի ներկայացուցիչների սիրտը ծերանում է տարբեր արագությամբ եւ տարբեր ուղիներով, ինչպես կարծում եք։ Մենք տղամարդկանց սիրտներ շուտ ծերանում թե կանանց։ Ինձ թվում է մենք լավ պահպանվում ենք, սիրտ ունենք։ Այո, իհարկե։ Բոլոր մարդիկ, ովքեր սիրտ ունեն, նրանք կանայք են։ Սրտի ձևը ծերանալու համար փոխում է թե տղամարդկանց եւ թե կանանց մոտ, սակայն այս փոփոխությունները կատարվում են միանգամայն տարբեր ուղություններով։ Հարգելի բարեկամներ, օրինակ ըստ տարիքային սանդղակի դարձյալ տեղափոխվենք տարիքային սանդղակ, որովհետեւ տղամարդիկ ավելի երիտասարդ հասակում ավելի բռնկ ունեն, իհարկե դա գաղտնիք ասած չեմ լինի, հետեւաբար այս դեպքում արդեն սրտի վնասը մի քիչ ավելի շատ կարող է լինել։ Դրա համար մեծ տարիքում, այ այդ դրա համար էլ այո հանգեցնում։ Ահա, դրա համար էլ կատվածների մեծ մասը բաժին է հասնում տղամարդկանց, որովհետեւ նրանք երբեմն կարող են ներս գցել եւ այս դեպքում արդեն մի շարք խնդիրների հանդիսան առաջ կանգնել ընդ որում սրտի հետ կապված։ Այո, եւ թերևս անտեղի չէ, որ հարգելի
հեռուստադիտողներ, այսօր մենք շատ ավելի խոսում ենք անհատականացված բժշկության մասին եւ սրա մասին փաստում է հենց Ջոն Էնգ Բալթիմորը, Ջոնս Հոփքինսի համալսարանից եւ նա ասում է, որ պետք է տղամարդկանց եւ կանանց ընդհանուր սրտի աշխատանքին տարիների ընթացքում մոտենանք անհատական եւ տղամարդկանց եւ կանանց առանձին կերպով ուսումնասիրենք։ Էնգը եւ նրա գործընկերներն այս եզրակացությանն են եկել վերլուծելով սրտի վիճակի փոփոխությունները միջին եւ բարձր տարիքի այդ շրջաններում եւ այդ հետաքննությունը անցկացվել գրեթե 3000 մարդկանց միջեւ եւ պարզվել է, որ իսկապես տարբեր է ծերանում եւ տղամարդկանց եւ կանանց սրտերը եւ նրանք մասնակցել են մի այսպիսի մեսա երկարաժամկետ բժշկական ծրագրի եւ հետեւանքը եղել է այս, որ պարզվել է, որ պետք է տարբեր կերպ ուսումնասիրվեն։ Եվ պարզվել է նաեւ ամենագլխավորը, որ տղամարդկանց սրտն ավելի շուտ է ծերանում, քան կանանց։ Այո, սա ամենակարևորն է, թերեւ։ Այս ողջունենք բոլոր իգական սերի բոլոր ներկայացուցիչներին, արական սերի բոլոր ներկայացուցիչներին, խորհրդանք պահպանել իգական սերի բոլոր ներկայացուցիչների սրտերը։ Այո, իսկ այժմ գեղեցիկ վարսահարդարական տեսահոլովակ ինձ թվում է իգական սերի համար։ Դե, փոխվել են ժամանակները, չես կարող հստակ ասել, գուցե արական, մի գուցե։ Վերադարձել ենք տաղավար հարգելի հեռուստադիտողներ եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին, բաց սենյակ այստեղից սփռում է դեպի ձեզ բարձր տրամադրություն, ինչպես նաեւ օգտակար եւ հետաքրքիր նյութեր։ Նաեւ օգտակար։ Այո, ոք ենք տանում, չէ՞։ Այո, իսկ բաց սենյակը հոգում է։ Արի սիրո ողջունենք բոլոր նրանց, ովքեր մեզ լսում են եւ դիտում են YouTube-ի մեջ դիտում Ֆորտունա 1 TV online հարթակում www.fortunatv.am բոլոր սոցիալական կայքերում կարող եք գտնել Ֆորտունայի բոլոր հաղորդումները, հետեւել իսկ բաց սենյակը ձեզ բարի լուսաբաց ասում, եթե հենց նոր միացրեցիք հեռուստացույցը կամ էլ համակարգչով դիտում եք արդեն online միացումով։ Այո, այս բաժնում հարգելիներս դերևս ներկայացնելու են երիցուկով թեյի օգտակար հատկությունների մասին։ Բոլորս էլ գիտենք, թե երիցուկով թեյը ինչքան օգտակար է, սակայն եթե նշենք այս բոլոր թվային սանդղակով, հա, աստված օգտակարությունը, ապա դուք կսկսեք ավելի շատ օգտագործել, եւ այսպես գիտնականներն ապացուցել են, որ երիցուկով թեյը շատ ավելի օգտակար է կանանց, եւ եթե ամեն օր, այ կրկին կանանց, Անահիտ, եւ եթե ամեն օր կանեք օգտագործ ցան երիցուկով, թե՞ ապա 29%-ով նրանք ավելի առողջ կլինեն եւ պաշտպանված կլինեն բոլոր տեսակի քաղցկեղներից։ Այս ուսումնասիրությունը կատարվել է 1677 տղամարդու եւ կանանց միջեւ եւ վերջում պարզվել է, որ երիցուկն իր օգտակար հատկությունները թողել է միայն կանանց վրա։ Այնպես որ տղամարդն ու երիցուկն ու այո, այնպես որ հարգելիներս, աշխատենք օրվա ընթացքում շատ-շատ օգտագործել երիցուկով, թե՞ եւ պաշտպանված եւ ավելի առողջ կլինենք։ Սիրելի բարեկամներ, իսկ ես ուզում եմ խոսել բալի հյութի մասին։ Սիրում ես բալի հյութ։ Շատ։ Կարծում շատ հեռուստադիտողներ են սիրում բալի հյութ։ Հյութ նրանք, ովքեր կապված խնդիրներ ունեն քնելու հետ եւ հաճախ կարող են օգտագործել իսկապես բալի հյութ, որովհետեւ պարզվում է, որ այն իր մեջ քնաբեր է պարունակում։ Եվ պարզվել է, որ մեկ շաբաթ անընդհատ բալի հյութ խմելու դեպքում դու կարող ես բարձր փազատվել այն խնդրից, որը կոչվում է անքննություն։ 15 րոպե ավել երկար մնացեք անկողնում եւ 35 րոպեով երկար պահեք բալի ներգործությունը, այսինքն բալի հյութը խմելու ժամանակ հետո մի փորձեք ինչ-որ ուրիշ բան ուտել կամ խմել։ Այսպիսով դու կարող ես ամեն օր հանգիստ քնել, հանգիստ արթնանալ, եւ սա նշանակում է, որովհետեւ բալի հյութն իր մեջ պարունակում է մի շարք կարեւոր հանգամանքներ, բաղադրությունն էլ այնպիսին է, որ կարող այն իրենից քնաբեր ներկա։ Հետաքրքիր փաստ, որն ինձ թվում է շատ քչեր գիտեին։ Ես նույնպես չգիտեի։ Բայց շատերն են սիրում։ Այո։ Ես էլ չգիտեի, եթե անկեղծ, բայց իհարկե շատ սիրում եմ։ Այնպես որ առաջարկենք այս բային մեկ բաժակ բալի հյութ, բայց մենակ մի խմեք։ Ինձ Արփինեին ու Անին էլ եկավ, արդեն Անին էլ։ Դեմ չեք։ Դեմ չեն Արփինը։ Ողջույն։ Այս տարի Օսկարի մասին տեղեկությունները բավականին իրարամերժ են եւ չգիտենք էլ թե որ մեկին հատկապես հավատանք։ Ըստ որոշ աղբյուրների, լավագույն ռեժիսոր անվանակարգում մրցում են ինչպես մնացած ռեժիսորներն, այնպես էլ Ռիդլի Սքոթը իր Մարսեցին ֆիլմով եւ Ստիվեն Սփիլբերգը դերտեսական կամուրջ իր նոր ֆիլմերով։ Սակայն մյուս աղբյուրներն էլ հավաստիացնում են, որ վերանշված ռեժիսորները դուրս են մնացել մրցակցությունից եւ չեն էլ նոմինացվել։ Կինոքննադատների կարծիքով անգլիացի Ռիդլի Սքոթը ուներ բոլոր հնարավոր շանսերը
դասերը մասնակցելու որպես լավագույն ռեժիսոր նոմինացված ռեժիսոր իր մարսեցին ֆիլմով, սակայն կինոակադեմիայում այլ կերպ են համարել։ Նույն բախտին է արժանացել նաև Օսկարի եռակի Օսկարակիր Ստիվեն Սփիլբերգը իր լրտեսական կամուրջը ֆիլմի համար, չնայած որ այս երկու ֆիլմերն էլ մասնակցում են Օսկարին որպես լավագույն ֆիլմ առաջադրված նոմինացիայում ֆիլմեր։ Ինչպես նաև մրցակցությունից դուրս է մնացել 78-ամյա դերասանուհի Ջեյն Ֆոնդա իր երիտասարդություն ֆիլմում երկրորդական պլանի դերի համար։ Մրցանակաբաշխությունից դուրս է մնացել նաև Քվենտին Տարանտինոն իր Ատելի ուտնյակը ֆիլմով, որը մեծ շուկա և վարձույթ դուրս եկավ այս տարի հունվարի 1-ին։ Ամերիկյան կինոակադեմիայում անտեսել են նաև Carol ֆիլմը Թոդ Հենսի, չնայած որ ըստ մյուս աղբյուրների այս ֆիլմը ևս մասնակցում էր որպես լավագույն ֆիլմ անվանակարգում մասնակցող ֆիլմ։ Այն նույնիսկ ներկայացնում է դրամա նկարահանված Աղի գինը վեպի հիման վրա, որը հասցրել է սիրվել ինչպես հանդիսատեսի, այնպես էլ կինոքննադատների կողմից։ Չնայած որ այս ֆիլմը չի ներկայացում Օսկարի, այն եղել է առաջատար իր նոմինացիաների թվով Ոսկե գլոբուս մրցանակաբաշխության ժամանակ, չնայած որ ոչ մի մրցանակ այնուամենայնիվ չի շահել։ Եվ այսպես, քանի որ մեր իմացած ռեժիսորներից երկուսը դուրս են մնացել մրցանակաբաշխությունից, ապա տեսնենք, թե որ ռեժիսորներ են պայքարում լավագույն ռեժիսոր անվանակարգի համար. Ադամ Մաքքեյ, Իջեցման խաղը, Ջորջ Միլլեր, Խենդ Մաքսը, Սայրույթի ճանապարհ, Ալեխանդրո Գոնսալես Ինյարիտու, Փրկվածը, Լենի Աբրահամսն, Սենյակը, Թոմ Մակկարտնի, Ուշադրության կենտրոնը։ Նշվածներից առաջատարը թերևս Ալեխանդրո Գոնսալես Իննյարիտուն է, ով արդեն իսկ ունի երկու Օսկար՝ Բյորդմեն ֆիլմի համար, 2015 թվականի լավագույն ֆիլմ և լավագույն ռեժիսորական աշխատանք։ Ինչպես նաև Ալեխանդրո Գոնսալես Իննյարիտուն տարբեր տարիների ընթացքում ունեցել է մի շարք նոմինացիաներ Օսկարի մրցանակաբաշխության ժամանակ լավագույն ֆիլմ, լավագույն օտարալեզու ֆիլմ անվանակարգերում։ Ալեխանդրո լիամետրաժ դեբյուտը եղավ 2000 թվականին։ Դա Ամորես Փերոս ֆիլմն է, որը Իննյարիտուին բերեց բազմաթիվ հեղինակավոր մրցանակներ, այդ թվում նաև Օսկարի նոմինացիա որպես լավագույն օտարալեզու ֆիլմ և իհարկե միջազգային ճանաչում և փառք։ Նկարահանելով գովազդային հոլովակը BMW-ի համար և մասնակցելով սեպտեմբերի 11-ի դրամատիկ կինոպրոյեկտին, Իննյարիտուն նկարահանեց իր երկրորդ ֆիլմը 21 գրամը՝ Շոն Փենի, Նաոմի Ուոցի և Բենիսիո դել Տորոյի մասնակցությամբ։ Ֆիլմը համարվում է Ամորես Փերոսի ոճական շարունակությունը։ 2006 թվականին Իննյարիտուն նկարանում է իր Բաբելոն դրաման Բրեդ Պիտի և Քեյթ Բլանշետի մասնակցությամբ։ Ֆիլմը արժանանում է Ոսկե գլոբուսի որպես լավագույն դրամատիկ ֆիլմ և Իննյարիտուին բերում է Օսկարի առաջին նոմինացիան որպես լավագույն ռեժիսոր։ Ամորես Փերոսը 21 գրամը և Բաբելոնը համարվում են Ալեխանդրո Գոնսալես Իննյարիտուի տրիլոգիան մահվան մասին։ Իսկ ահա Օսկարի ողջ պատմության մեջ ամենաշատ Օսկարակիր ռեժիսորը Ջոն Ֆորդն է, ով ստացել է 4 Օսկար։ Երեքական Օսկար են ստացել Ուիլյամ Ուալերը և Ֆրենք Կապրան։ Ֆրենք Կապրան ևս 1 Օսկար ստացել է որպես պրոդյուսեր։ Ահա այսքանը ռեժիսորների մասին, իսկ թե այս տարի ով կդառնա Օսկարակիր և որ ռեժիսորը իր ձեռքերում կպահի այդ փառահեղ արձանիկը, կտեսնենք միասին փետրվարի 28-ին։ Կհանդիպենք։Վերադարձել ենք տաղավար, հարգելի հեռուստադիտողներ, մեր գործընկերուհի Լիաննան արդեն այստեղ է և մեծ սիրով նրան ասում ենք բարի լույս։ Ողջույն։ Բարի լույս, ողջույն։ Ինչպես է։ Չկա։ Այո, ինչ կա, չկա։ Պես ոչինչ։ Ամեն ինչ նույնն է ընդհանրապես։ Այո, ես թվում եմ մի օր Գինեսի գրքում հայտնվելու է Լիաննան արդեն եւ ամեն ինչ որ ամենաամենա վերհանա։ Որպես ամենաշատ ամենաներ ներկայացնող։ Եվ այսօր ինչ ամենաամենա ենք ներկայացնելու Լիաննան։ Այսօր հաստատ Չինաստանում կառուցվել է աշխարհում ամենամեծ սառցե դղյակը, աշխարհի ամենամեծ ձմեռային փառատոնի ժամանակ։ Ապա, ահա, նշելով ամանորյա տոնակատարությունների ավարտը, չինացիները հունվարի 5-ից մինչև փետրվարի վերջերը կազմակերպում են այսպիսի փառատոն, որի ժամանակ պատրաստվում է շատ հսկայական մեծ քանդակներ, կարելի ասել քանդակների քաղաք մի ամբողջ։
Եվ այսպիսով նրանք հայտնվել են Գինեսի գրքում որպես ամենամեծ դղյակը պատրաստած աշխարհում։ Խոսքը Հարբինի Սառցե եւ Ձյունե քանդակների փառատոնի մասին է, որի ընթացքում էլ արդեն պատրաստվել այս հսկայական քանդակը, քանդակ քաղաքը, որը ունի 20, որի ամենաբարձր քանդակ ունի 26 մետր բարձրություն։ Այն ընդհանուր առմամբ զբաղեցրել է 600,000 քառակուսի մետր տարածք։ Այս ամբողջ քաղաքը, որը լուսավորված է շատ գեղեցիկ ծիածանի գույներով, ասեմ նաև այդ, որ շատ գեղեցիկ, ասում հենց սառույցը այդ գույների հետ։ Եվ պարզ է քաղաք է դառնում։ Կուզեիք գնալ։ Շատ կուզեի։ Իսկ պարզ է, թե քանի աշխատող է մասնակցել այդ կազմակերպի։ Այո, իհարկե, այս կազմակերպիչները պնդում են, որ աշխատանքի են ընդունել 10,000 աշխատող եւ նրանց ջանքերով է այս դղյակը կառուցվել։ Ի դեպ, այն ունի նաեւ 117 մետր լայնություն եւ ամենաբարձր 26 մետր բարձրություն, 20 հարկանի շենքի։ Փաստորեն սա արվել էր մի քանի օրերի ընթացքում։ Այո, մի քանի 5-ից մինչեւ այդ ընթացքում իհարկե, այստեղ նաև շատ այցելուներ են գալիս, ոչ միայն դիտելու այս նաև սրբավայրեր, սրբավայրեր, կան արցաններ կառուցված քաղաքի տեսքով եւ այլ տարբեր շինություններ, բոլորը սառույցից։ Ի դեպ, ասեմ, օգտագործվել է 180,000 քառակուսի մետր սառույց եւ 150,000 քառակուսի մետր ձյուն եւ 200 կիլոգրամանոց աղյուսներ են օգտագործվել սառցե, որոնք իրար միացրել են ջրի միջոցով։ Ինը ինձ չքաշեց։ Ինձ քաշեց։ Պատկերացնում ես այնպիսի կառույցներ են, որ մի քանի օրից էլ չեն լինի։ Հա, ու դրա ի՞նչն էր քեզ քաշում։ Հենց առույցը։ Ասեմ, որ շատ երկար է, հունվարից մինչև փետրվարի վերջը, եթե եղանակները բարենպաստ են լինում եւ չի հալվում, կարող է ավելի շատ երկար մնալ այս հսկայական քաղաքը։ Քաղաքը սարքել է այսպիսի շինություն, որովհետեւ այստեղ Հայաստանի, այո, Հայաստանի հյուսիսում շատ ծառն է եւ իսկապես կարող է իր նպատակին ծառայել, այլ օրինակ Երևանը բնականաբար Շնորհակալություն, հետաքրքիր։ Շնորհակալություն, այո, իսկապես Լիաննա, Լիաննան միշտ հետաքրքիր նյութ ծերեմ ես մատիցում, չի անա հետ։ Այո։ Ռեժիսորը հետա քրքիրի աշտական համար առաջար։ Այո, ճիշտ է ասում Անահիտը։ Վերադարձել ենք տաղավար, հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետ Գևորգ Մացագյան, բարի լույս։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Ինչպե՞ս միշտ բարձր։ Վազելով եք եկել ստուդիա, կապած բաժնի հետ առողջ ապրելակեր։ Չէ, քայլն էլ առողջ ապրելակերպի մեջ մտնում եք, քայլելով եք գինք։ Արհեստարակ ինչպես են սկսում ձեր առավոտները, հենց առողջ ապրելակերպով։ Անպայման, պարտադիր, ես մի անգամ եւս շեշտել եմ այդ մասին, առավոտյան լիցքային վարժություններ եւ աշխատանք։ Պարոն Մացագյան, 2015 թվականի ձեռքբերումների մասին երևի թե խոսենք։ Ասեմ, որ 2015 թվականը Վանաձորի մարզաշխարհի համար կարելի բոլոր աշխատանքները գնահատել իհարկե բավարար, գոհացուցիչ արդյունքներ շատ եղան, ճիշտ է, կային սպասելիքներ, որ ավելի բարձր արդյունքներ կունենայինք, աշխարհի չեմպիոններ կունենայինք, սակայն սպորտը մնում է սպորտ։ Այս տարի բավարարվեցինք փող չեմպիոններով աշխարհի եւ բայց եվրոպայի չեմպիոններ ունեցանք։ Ասեմ, իրոք տարին մարզական առումով շատ բարերար էր, 120-ից ավելի վանաձորյան մարզիկներ տարբեր մարզաձևերում, ուրեմն Եվրոպայի, աշխարհի, միջազգային մրցաշարերում վերադարձան, ուրեմն հաղթողի կոչումներով, մրցանակակիրների կոչումով։ 2015 թվականը, ինչպես գիտեք, նաև համահայկական 6-րդ խաղերի տարին էր եւ մեր մարզիկները, որոնք մենք ներկայացանք 9 մարզաձևերով, վերադարձանք, գրավեցինք ընդհանուր հաշվարկով 3-րդ մրցանակային տեղը, 6 ոսկի, 8 արծաթ եւ 4 բրոնզ, որը գոհացուցիչ էր նույնպես։ Ասեմ, որ անցյալ տարի կատարած մարզական միջոցառումների եւ մարզական փառատոնի լավ կազմակերպման համար Վանաձոր համայնքը ճանաչվեց լավագույն
մարզական փառատոնի կազմակերպիչ եւ մասնակական միջոցառումների կազմակերպիչ։ Պարգեւ ատրվեցինք սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության կողմից պատվոգժով եւ գավաթով։ Եվ տարեվերջին, ինչպես գիտեք, միշտ մենք մեծարում ենք մեր քաղաքի լավագույն մարզիկներին, 10 լավագույն մարզիկներին, այս տարի նույնպես այդ միջոցառումը կազմակերպեցինք բարձր մակարդակով, ուրախացրեցինք, ոգևորեցինք մեր մարզիկներին, մեր մարզիչներին։ Եվ երևի այսքանը մնացած գնահատականը ինձ թվում է տալիս է արդեն մեր Վանաձորյան հասարակությունը, թե ինչպես աշխատանքի կատարում։ Այո, Վանաձորյան, իհարկե հաճելի է խոսել ձեռքբերումներից, հաղթանակներից, նվաճումներից, բայց դրանց կողքին կան նաև խնդիրներ, որոնք էլ ավելի կարող են այդ հաղթանակները բազմապատկել։ Եթե փորձենք իմի բերել առհասարակ մարզական ոլորտում մեր քաղաքում ինչ խնդիրներ կան, որոնք անհրաժեշտ լուծում են պահանջում նաև ձեր առաջնային հերթությունների կառանցմանը։ Ես ասեմ, այսօրվա ուրեմն, ինչպես բոլոր մյուս բոլոր ոլորտներում, բոլոր աշխատանքային ոլորտներում, մենք միշտ առաջ ենք շարժվում, այնպես սպորտը նույնպես հետ չի մնում։ Արդիականացման մեծ կարիք ունենք, ասենք, մեր մարզադահլիճների, մարզագույքի ձեռքբերման հարցում։ Այսօր ունենք մարզադահլիճներ, որոնք մարզադպրոցներ, որոնք ուղղակի մարզումներ անց են կացնում հարմարեցված մարզադահլիճներում։ Ես ասենք առաջիկա խնդիրներից օրինակ մենք ծանրամարտի մարզադպրոցը մենք ուզում ենք արդեն հաստատված հավաքանու կողմից նախագծանախահաշվարկային աշխատանքները կատարված են, փորձելու ենք ասենք ոչ միայն քաղաքապետարանի ուժերով, նաև ասենք դոնորներ են պետք, որպեսզի մենք կարողանանք մեր ծրագրերը իրագործել։ Ցանկալի կլինի, որ օրինակ այս տարի կարողանանք ծանրամարտի մարզադպրոցը մենք ամբողջովին վերականգնենք, որովհետև ունենք լավ ծանրամարտի դպրոց, լավսաներ, որոնք իրոք պետք ունեն ժամանակակից եւ մարզագույքի եւ լավ մարզադահլիճի, որպեսզի ավելի սիրով մտնեն մարզադահլիճ մարզումներին անցկացնելու։ Խնդիրները հիմնականում, ասեմ, որոշ չափով քաղաքապետարանը իր հնարավորություններով ինչքան որ թույլ է տալիս մի բանել հնարավորություններից ավելի, մենք որոշակի ձեռք ենք բերում մարզագույքը։ Իհարկե այդ ամբողջ մարզագույքի ձեռքբերման ամբողջ գումարները տրամադրվում են մեր մարզադպրոցներին, եւ տնօրենները իրենց ճկունությունով, իրենց կապերի միջոցով եղած գումարների մեջ մի բան ավելի երևի կարողանում են որոշակի նորմալացնել գույքը։ Այսօր խնդիրներից մեկը այն է, որ ունենք մարզաձևեր, որոնք ասենք ձմեռային մարզումների համար չունեն պայմաններ, ասենք մեր խաղային մարզաձևերը շատ դժվում են այդ տեսակետից։ Ինչպես գիտեք, հանրակրթական դպրոցները այսօր չեն կարողանում դալիշները տրամադրել, որպեսզի լրացուցիչ, ասենք, մեր մարզիկները կարողանան այդ մարզադալիշները նույնպես օգտագործեն։ Այդ հարցը մենք բարձրացրեցինք սպորտի երիտասարդության հարցերի նախարարությունում։ Երեք ես հանդիպել եմ սպորտի երիտասարդության հարցերի նախարարին, ցաղկաձորում էինք ուրեմն մեր լեռնադահուկորդների մրցաշարն էին գնացել դիտելու, նախարարն էլ այնտեղ էր, ասեց, որ այդ ուրեմն բանակցությունների ընթացքում է այդ գործը, հուսով եմ, որ դրական կլուծվի, մենք կարող ենք նաև հանրակրթական դպրոցների դալիշները օգտագործել, որովհետև վերջի վերջո, եթե առողջ ապրելակերպ քարոզում ենք, ուզում ենք, որ մեր մանուկները, երիտասարդները առողջ ապրելակերպով ապրեն, ուրեմն բարձրադալիշներն է պետք է իրենց համար Հայաստանի իսկապես դպրոցներ քաղաքում որքան էլ որ ցավալի է, չունեն մարզադպրոց, եւ սեզոնով պայմանավորված շատ հաճախ ֆիզկուլտուրայի դասի ետ է մնում։ Դա ցավալի, մեր ցավալի կողմերից մեկն է։ Պարոն Մացակյան, Լորվա մարզում կամ առհասարակ Վանաձորում ո՞ր մարզաձևն է ավելի ակտիվ գործում։ Գիտեք, ես ընդհանրապես դա կապված բնաշխարի հետ, այդպես դա ապացուցված բան է։ Մեր մոտ լավ են մարզում։ Նորմալ մարզում չէ, միշտ մենապայքարային մարզաձևեր է Հայաստանում, որպես լեռնային շրջան, միշտ ասենք մենապայքարային մարզաձևերը ոնց որ ավելի առաջնահերթ են լինում ու հաջողությունները տեղ ավելի շատ են ունենում, քան թիմային մարզաձևերում։ Ասենք հարթավայրային երկրներում, օրինակ վոլեյբոլ, բասկետբոլ, ֆուտբոլ մի քիչ ուժի զարգացում ելնում, մեզ մոտ մի քիչ մենապայքարը ավելի շատ է։ Հետո լրացիները սիրում են հենց իրենք իրենց հարցերը տեղում լուծել։ Մենակ լուծեն երեւի ձևով։ 2016 թվականի մեկնարկը տրվել է Լորվա ձմեռ, հա, այդ տոնով, հա, ինչպես անցկացրեցինք։ 46-րդ, հա։ 46-ի թվով 46-րդն էր, մեկ անգամ է, որ ասենք չենք նշել մենք Լորվա ձմեռը երկրաշարժի տարին։ Թե չէ, սկսած 69 թվականից հիմնադրվել է մեր վաստակաշատ
մեր վաստակավոր գործիչ Լուդվիկ Պետրոսյանի վարիշատակիր են, ու 65 թվականից ամեն տարի անց է կացվել լորվա ձմեռը, այս տարի թվով 46-րդն էր, ու ասեմ, որ արդեն 4-րդ տարին է կազմակերպիչը, որպես կազմակերպիչ հանդես ենք գալիս մենք քաղաքապետարանով, ասեմ, որ տարեց տարի ես նկատում եմ ժողովրդի սերը ավելի դեպի մեր լորվա ձմեռ այդ լավ մարզատոնահանդեսը։ Այս տարին այդ ասացներիս ապացույցն էր, մենք ակնհայտեց եղա երևի թե ինչպիսի ժողովուրդեր հավաքվե։ Լորեցիների սիրած տոնն է, կասեմ, ու մեկնարկը տրվում է տարվա լորվա ձմեռով, ու կարծես դա մեր հաջողության գրավական լինի, ընթացքում արդեն մեր մյուս մարզաձևերի առաջնությունների լավ մասնակցելու համար։ Տարին մեկնարկեցինք լորվա ձմեռով, ասեմ, ուրեմն քաղաքապետարանի ֆիզկուլտուրա և սպորտի բաժնի ունենք օրացուցային պլան, որում ասենք ներառված է 18 մարզական մասսայական միջոցառումներ, տարին նաև օլիմպիական է, մենք հույս ունենք, օրինակ մեր մարզիկներից այս տարի հույսով են, որ անպայման օլիմպիական վարկանիշ ձեռք կբերեն, օլիմպիական Լոնդոնում կայանալիք օլիմպիական խաղերում մենք ունենք նաև վանաձորցի մասնակից։ Մեկնարկը տրված է արդեն բոլոր մյուս մարզաձևերի, օրացուցային պլանները կազմված են ուրեմն ֆեդերացիաների կողմից, արդեն սկսում են աստիճանաբար մեկնարկել ՀՀ առաջնությունները, որից հետո արդեն Եվրոպա աշխարհ։ Հույս ունեմ մեր մարզիկները լավ են պատրաստվում, լավ են պատրաստվել մինչ այժմ, և ունենք շնորհալի շատ մարզիկներ, որոնց հետ շատ մեծ հույսեր ենք կապում, որ այս տարի նաև կունենանք աշխարհի չեմպիոններ, օլիմպիական խաղերի մասնակիցներ, Եվրոպայի չեմպիոններ, ինձ որ հույսերներս չենք կտրում, պայքարելու ենք մինչև վերջ։ Նաև լինելով ոչ միայն վանաձորի քաղաքապետարանի համապատասխան բաժնի գլխավոր պատասխանատու, ուզում ենք նաև փորձենք հասկանալ, արդյոք կա շփում այլ քաղաքների մարզիկների հետ, համատեղ ծրագրեր արվում են մասնակցային, որպեսզի գուցե իրենք իրենց մեջ ավելի լավ հասկանան իրենց լեզուն և զգոն։ Շփումը ասենք այլ մարզաձևերի, այլ քաղաքների հետ մարզի, դա բացառում է, որ չլինի, որովհետև ասենք մրցումը հենց ինքը, երբ տրվում է ՀՀ առաջնություններ, ամբողջ մարզերից միշտ ներկայացուցիչներ, մարզիկներ, մարզիչներ միշտ ներկայ են լինում, չէ՞, ու այդ շփումը պայքարելու համար։ Բնականաբար, հա, բնականաբար շփումը անպայման տեղի ունենում, ու ես ասեմ, ընդհանրապես սպորտային աշխարհում ընդունված է, որ ասենք շփումները միշտ ասենք և ընկերական, և մրցակցական են լինում, և ասենք փորձի փոխանակում միշտ լինում է, միշտ ասենք ազատ միջավայր, այնտեղ կարծես ես մեր փոքրիկ Հայաստանում իրարից գաղտնիք պահելու բան չեն ունենում, ու երբ նայում ենք, հիմնական պրոբլեմները երևի բոլորի մոտ նույնն է սպորտային։ Այսօր ասենք, օրինակ ես ցավով եմ նշում, որ աշխատավարձերի հետ կապված մարզիչները այսօր մի քիչ ցածր են վարձատրվում, օրինակ նախարարության մարզադպրոցները այսօր համայնքի նախարարության ենթակայության տակ գտնվող մարզադպրոցների մարզիչների դրույքաչափ ավելի բարձր է, քան ասենք այսօր համայնքներում գործող մարզադպրոցների մարզիչների դրույքաչափը։ Ես ասենք ցանկանայի ցանկություններից մեկն է, որ ասենք բյուջեն այնքան հարստանա, որ կարողանանք մեր մարզիչներին գոնես տարժանավույնս բարձրացրել, որովհետև իրոք հայրենանվեր գործ են կատարում այսօր մեր մարզիչները, նվիրյալներ են։ Նշեցիք, որ 2016 թվականին պարոն Մացակյան կան բազմաթիվ առաջնություններ, որոնց որ պետք է մասնակցեն մեր համակաղակացիները, այդ առաջնություններից որը կարող ենք մենք համարել ամենագլխավորը։ Ես ասեմ հ առաջնություններից ուրեմն յուրաքանչյուրն էլ, կարելի է յուրաքանչյուր մարզաձևին առաջնայնություն տալ, որովհետև որ մարզաձևում այսօր, եթե կարողացար նվաճել հաղթողի կոչումը, ուրեմն ասենք հնարավորություն ունես մասնակցելու Եվրոպայի աշխարհի առաջնություններին, միջազգային մրցաշարերի առաջնություններին, կան մրցաշարեր, որոնք այս տարի վարկանշային են, և հաջող ելույթներ ունենալու դեպքում, երբ միավորներ հավաքեն, ուրեմն կմասնակցեն նաև օլիմպիական խաղերին։ Իսկ ընդհանրապես վանաձորի քաղաքապետարանի ենթակայության տակ գործող 10 մարզադպրոցներում այսօր 21 մարզաձև է գործում, և 21 մարզաձևից էլ մենք այսօր հ առաջնություններին մասնակիցներ ունենք, արդեն մեկնարկել է Լեռնադահուկային մարզաձևերը Ծաղկաձորում այսօրվանից, հույսով ենք 3 իմիջայլոց նշեն, որ մենք Ծաղկաձորում էինք, ունեցանք հաղթողը մեր Աղաջանյանը, մեր աղջիկ Լեռնադահուկ հուշամրցաշարեր, հաղթող ճանաչվեց,
եւ շուտով սուսերա մարտիկները կմեկնեն մրցումների եւ արդեն մեկնարկը տրված է առաջնությունների ցանկի։ Եվ հույսով եմ, որ իրոք մեր մարզադպրոցները, մեր մարզիկները լրջորեն են մոտենում այդ պատասխանատու մրցմանը, հույսով եմ, որ լավ հաջողություններով կվերադառնան։ Այո, շատ լավ, քանի որ այո, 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 քանի որ ժամը, այո, մոտենում է իր ավարտին, պարոն Մացակյան, մենք շնորհակալություն ենք հայտնում ձեզ, շնորհավորում ենք մեր բոլոր մարզիկների ձեռքբերումների համար եւ իսկապես շնորհավորում ենք եւ մաղթում, որ 2016 թվականին էլ ավելի բարձր նվաճումներ գրանցեն, այո, եւ ձեր խոսքը մեր հեռուստադիտ ողին։ Շնորհակալություն։ Ես մեր մարզաշխարհի բոլոր մարզիկներին ցանկանում եմ, որ իրոք տարին լինի հաջողակ, այն քրտնաջան մարզումները, որ իրենք կատարել են, ինձ արդյունքը ունենան։ Ինձ թվում է Վանաձորի քաղաքապետարանն էլ, իդեմս մեր քաղաքապետ պարոն Դարփինյանը միշտ պատրաստական են աջակցելու մեր մարզիկներին։ Դուք գիտեք, տարեվերջին, երբ ասենք խրախուսում է լինում, ինչ ոգևորությամբ է մեր քաղաքապետարանը ասենք պատրաստվում այդ մեծարմանը եւ ինչ նվիրատվություններ են լինում։ Ես կցանկանամ բոլորին հաջողություններ, սպորտային բարձր նվաճումներ, Վանաձորցուն կցանկանամ առողջություն, ավելի շատ ապրեն առողջ ապրելակերպով, որովհետև բոլոր դեղամիջոցներից ամենալավ դեղամիջոցը դա զբաղվել սպորտով։ Այո, թողնել են ծխել, հա՞, կամքի ծխել, կամքի, հասկանալի է։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ լսում ենք գեղեցիկ երաժշտական կատարում։ Դե, քանի որ հյուրն էլ անպայման առողջ ապրելակերպի կապ ուներ, առաջարկում ենք երաժշտության ընթացքում ողջունել, ես սա էլ կարծում եմ հեռուստի առողջ ապրելակերպի։ Մնացեք մեզ հետ, հետաքրքիր դերարճեվում են։ Բարի առավոտ, բարի ու ջեմ լսաբաց բոլոր նրանց, ովքեր գտնվում են Ֆորտունա մարզային ուղեկցությամբ, բոլոր նրանց նաև, ովքեր այս պահին միացան մեզ։ Բարի լսաբաց, եւս մեկ անգամ ենք շնորհակում ենք աշխատել ձեզ համար, եւ սա բաց սենյակն է։ Բարեկամներ, հաճախ կարելի է փախչել կատուներից, թաքնվել, որովհետեւ նրանց փապ կամ մազիկ լինելը կարող է նյարդային վիճակի բերել ձեզ, եթե չեք սիրում կատուներին։ Իսկ շատ նահավատ մարդիկ էլ ուղակի կատուներից փախչում են, որտեղ ասում են, որ ճանապարհից եթե կատու դուրս եկա, ուրեմն գործերս մի անգամից թարս կգնան, սխալ կգնան, ճիշտ չեն գնա։ Բայց պարզվում է, որ պետք է այս փապկամազիկների մասին հոգալ, եւ եթե ձեզ հաջողվում է սիրելիներս նրանց այդ լեզու գտնել, ուրեմն նրանք կարող են վերհանել այն խնդիրները, առողջական խնդիրները, որոնք ձեր օրգանիզմը թաքուն է պահում ձեզնից։ Եվ շատ ու շատ դեպքերում պարզվել է, որ իսկապես կատուները կրահում են ցանկացած սրտային հիվանդություն եւ կարող են միանգամից նաեւ կանխարգելել հիպերտոնիկ բոլոր կրիզիս վիճակները։ Այնպես որ հաճախ լեզու գտեք կատուների հետ, եւ նրանք եթե գտնում են ու պտպտում են ձեր շրջակայքում, ուրեմն իսկապես կա որոշակի խնդիր առողջության հետ, եւ նրանք փորձում են ուղղակի ձեզ հասկացնել։ Այո, մի հետաքրքիր փաստ նաեւ կատուների հետ, կատուների մասին, որ ես կրկին նոր իմացա, կատուները նաեւ շատ օգտակար են մարդու մարսողության համար։ Այո, եւ այսպես գելիներս նաև նշում են, որ կատուների մլավոցը, եթե օրվա ընթացքում մենք ինչ որ հաջողականությամբ լսենք այն, ապա մենք ավելի հոգնածությունը կհեռանա մեզնից եւ մենք ավելի հոգեպես հանգիստ կլինենք։ Կատուների մլավոցը համեմատում են հոգեբանները ուլտրաձայնային բուժման հետ, եւ նրանք ասում են, որ թողնում է այն նույն ազդեցությունը, ինչ որ ուլտրաձայնային այդ բուժման ընթացքում է կատարվում։ Նաև այն մարդիկ, ովքեր իրենց ամբողջ կյանքի ընթացքում տանն ունենում են կատու եւ զբաղվում են այդ կենթանիներով, նրանք շատ ավելի երկար են ապրում, քան այն մարդիկ, ովքեր չունեն տնային այդ կենթանում եւ չեն զբաղվում նրանով։ Ինչպես Անահիտը նշել, եթե տվյալ մարդը ունի խնդիր, կատուն փորձում է հենց տվյալ տեղում նստել, հա, եթե ոտքին է նստում, այո, ոտքին է նստում, ասում են, որ ցավը քաշում է իրեն, եւ այդ ձևով դու կարող ես իմանալ, որ տվյալ հատվածում դուք ունեք խնդիր։ Եվ այսպես, եթե կատուն հաճախ իր տիրոջ գլխին է պարկում, ապա ավելի շուտ նա ունի հիպերտոնիա կամ հակվածություն գլխացավերին։ Եթե պարկում է ձախ թիակի կամ ուսի շրջանում, ապա խնդիրներ կան սրտի հետ կապված, իսկ եթե նստում է ոտքերին, ապա տերը կամ ունի ցածր ճնշում կամ հաճախ է մրսածություն ունենում։ Այսպիսի հետաքրքիր փաստեր նաև կատուների մասին, եւ պետք է մենք կոչ անենք, որ սիրենք բոլոր այդ լավ կենթանիներին, եւ վերջիվերջո նրանք մեր օգնության կարիքն ունեն, չէ՞, մենք նրանց պետք է սիրենք, քանի որ նրանք շատ փափուկ, սիրուն կենթանիներ են։ Դրա համար են կարողանում
հասկացնել հիվանդին, թե ինչպես կարելի է ծարփասատվել այս կամային հիվանդությունից։ Իսկ մենք շարժում ենք առաջ բարեկամները գլխավոր մաղթանքը, այս հատվածում միանշանակ այն է, որ պետք է լինեք առողջ և իհարկե հոգաք ձեր առողջության մասին, միջև կատուները կփորձեն դրանք գտնել։ Մնացեք մեզ հետ։ Վերադարձել ենք տաղավարը, հարգելի հեռուստադիտողներ, գտնվում ենք իմ ամենասիրելի բաժնում թերևս, տատիկի դեղատոմս բաժնում է, և տատիկը այս անգամ մեզ է ուղարկել հետաքրքիր բաղադրատոմս նամակով, Անահի, տատիկը մեզ միայն նամակով, այո, իհարկե, Եվ այսպես առաջինը, հարգելիներս, լիարդի հիվանդությունները կանխարգելող բաղադրատոմս է, որն իր մեջ պարունակում է հետևյալ բաղադրիչները։ Պետք է խառնենք 2 ճաշի գթալ հալեցրած կարաքը, 1-ական ճաշի գթալ կիտրոնի հյութը և սխտորի քերուկը, 10 րոպե պետք է թրմենք 200 ml տաք ջրում, պետք է խմենք օրական 2 անգամ ուտելուց առաջ նշված վերոգրյալ չափաբաժնով, և պետք է շարունակենք այս ամենը օգտագործել 20 օր շարունակ։ Բայց ինչպես հաճախ սիրում են կրկնել, հարգելի բարեկամներ, յուրաքանչյուր ժողովրդական մեթոդ կարելի խորհրդակցել նաև բժիշկների հետ, որովհետև Աստված միայն աստեղուցը թաքնված այլ խնդիրներ լինեն, որոնք այս հիվանդությանը կարող են օգտակար լինել, բայց գոյություն ունենա մեկ այլ խնդիր և արդեն վնասակար։ Մարսողությունը լավացնելու լավագույն տարբերակներից մեկը յուրաքանչյուր օր 2-ական թեյ գթալ կիտրոնի հյութն է։ Խմում ենք օրը 5 անգամ մի քանի օր շարունակ։ Մինիմալ ցանցղակը 1 շաբաթ։ Կիտրոնի հյութ ընդամենը 2 գթալ կարծում եմ։ Այո, եւ այդքան օգտակար հատկություններ։ Երրորդը, հարգելիներս, աղիները մաքրող բաղադրատոմսը պետք է խառնենք 100 ml կիտրոնի հյութը, 200 ml կաթը, 3 թեյ գթալ մեղրը։ Պետք է հարենք միքսերով, խմենք 150-ական ml օրը 2 անգամ ուտելուց առաջ։ Պետք է շարունակենք 7-ից 10 օր, սակայն այստեղի հայտ է գալիս հակացուցում, որը հետևյալն է։ Հակացուցվածը ենթաստամոքսային գեղձի հիվանդությունների և ստամոքսահյութի բարձր թթվայնության դեպքում։ Կիտրոնից ստացված պատրաստուկները կարող են վնասել նաև ատամների էմալը, և այստեղ ևս դարձյալ կա հակացում, հարգելի բարեկամներ, որ պետք չի անցնել չափաբաժինը, և պետք է նաև խորհրդակցել, եթե կան լնդային խնդիրներ։ Ատամները սպիտակեցնելու համար շատ կարևոր է խառնել 1 ճաշի գթալ սոդա և 1/4 թեյ գթալ դարձյալ կիտրոնի հյութ։ Այսպիսով խառնուրդն օգտագործում եք, որպես ատամմածուկ, նաև ողողում եք բերանի խորոչը, և ատամներն են լինում սպիտակ, և խորոչը լինում է մաքուր։ Այո, այսօր այսպիսի հետաքրքիր բաղադրատոմսեր մեզ համար ուղարկել մեր տատիկը, շնորհակալություն ենք հայտնում մեր տատիկին և օգտվելով առիթից ողջունում ենք բոլոր տատիկներին, այո, հարգելիներս, իսկ այժմ բաց սենյակի եթերում 6 կադր։ Եթե այս պահին շտապում եք աշխատանքի, ուրեմն թող այսօրը լինի ձեզ համար բարի աշխատանքային օր հագեցած բուրըն իրադարձություններով։ Եթե այս պահին ճանապարհ եք դուրս գալիս, ձեզ էլ մաղթում ենք բարի ճանապարհ, անվտանգ երթևեկություն։ Բոլորին մաղթում ենք միայն հաջողություններ, ու թող այսօրը լինի ձեզ համար իհարկե հաջողությունների, ձեռքբերումների ու նպատակների համար շատ կարևոր մի օր, իհարկե իրագործվեն դրանց գոնե մի մասը։ Հարգելի բարեկամներ, եւ յուրաքանչյուր նպատակի հասնելու համար պետք է բոլոր խոչընդոտները ընդունեք որպես փաստեր, միայն որպես փաստեր, եւ երբեք կուլ չգնալ այն ստրեսային, ընկճախտային իրավիճակներին, որոնց մենք կարող ենք բախվել նպատակի հասնելու ճանապարհին։ Time հանդեսը ներկայացրել է 13 բան, որ գիտակից մարդիկ չեն անում, գրքի հեղինակ հոգեթերապևտ Էմի Մորինի խորհուրդները հենց այս առումով, այն առումով, թե ինչպես պետք է վարվեն ուժեղ մարդիկ իրենց նպատակին հասնելու համար։ Եվ այսպես առաջին կետը ներկայացնում այն հետևյալն է, ուժեղ մարդիկ չեն բացառում խնդիրների ի հայտ գալը, նրանք միշտ հաշվի են առնում խնդրի առաջացման հավանականությունը և թույլ չեն տալիս, որ այն ավելի խորանա։ Նրանք խնդիրներին նայում են որպես փաստեր և այսպես ասած վանում են բացասական մտքերը և մտածում, եթե այս խնդիրը կա, ուրեմն հաջորդի դրական ձեռքբերումն է լինելու։ Այո, երկրորդ թերևս, որ մեզ առաջարկել են, հետևյալն է. ուժեղ մարդիկ իրենք են հենց փորձում լուծել այն խնդիրները, սթրեսները, որոնց մեջ որ հայտնվել են նրանք, և ինքնավստահությունն ու ինքնակառավարումը հոգեպես ուժեղ մարդկանց հատուկ օրինակները բնորոշում է և ինչն էլ օգնում է հեշտ անցնել սթրեսի միջով։ Այնպես որ ինձ թվում է, յուրաքանչյուր մարդու մեջ կա, չէ՞, այդ ուժեղ մարդու տեսակը։ Ուղղակի պետք է արթնացնել և յուրաքանչյուր պարագայում լինել ուժեղ և ինքնավստահ։
Պատասխանատվությունը եւ վերահսկելու կարողությունը պետք է երբեք չլեքի յուրաքանչյուր ոգու եւ պետք է հասկանալ, որ չկա իրավիճակ, որը անվերահսկելի կարող է լինել։ Եթե դա քեզ համար այդ պահին անվերահսկելի է, ուրեմն հաջորդ 10 րոպե հետո պետք է այն իսկապես հնարավոր լինի, եթե ուզում ես հասնել այն նպատակին, որի առջև որ կանգնել ես։ Այո, ուժեղ մարդիկ թերևս ունեն ուրիշ առավելություններ եւս, նրանք հասկանում են, թե ինչը կարող է իրենց մոտ ստրես առաջացնել եւ փորձում են հենց այդ հանգույցի վրա աշխատել եւ ամեն կերպով խափանել, որ ստրեսը չհեծելի նրանց։ Առհասարակ ուժեղ մարդիկ սահմաններ են գծում, որովհետև յուրաքանչյուր քայլի ետևում կարող է ետ մղել ձեզ այդ քայլից հենց զգացմունքայնությունը, եւ սահմանն էլ կարող է հանդես գալ այն պարագայում, երբ որ ֆիզիկական ուժը կարող է տարանջատում ունենալ հենց զգացմունքայնությունից։ Այս դեպքում արդեն բախումը անխուսափելի չի լինի։ Այո, 6-րդ կետը հետեւյալն է. ուժեղ մարդիկ այնքան խելացի են, որ ստրեսի ժամանակ նրանք իրենց ժամանակն անց են կացնում դրական մարդկանց շրջապատում, եւ այսպիսով ասվում է, որ ճապատն իրազդեցությունն ունենում է ստրեսի ժամանակ։ Եվ գլխավորը պետք է կետ առ կետ գրել, թե ինչն է ձեզ համար առաջնահերթ, եթե սա ստացվի, եթե սա չստացվի, եթե մյուսը պետք է այնպես անել, որ այն ստացվի։ Ուրեմն առաջնահերթությունները գրի առեք, որպեսզի հասնեք այն կետերին, որը ձեզ զերծ կպահի հենց ստրես այն իրավիճակն է։ Այո, եւ 8-րդը հետեւյալն է, քանի որ դուք ուզում եք հասնել տվյալ կետին, որը որոնց է կացրել, այդ ընթացքում դուք պետք է չմոռանաք նաեւ զվարճանալու մասին։ Ուժեղ անհատները յուրաքանչյուր պարագայում փորձում են զվարճանալու համար ժամանակ հատկացնել եւ իրենց օրը ավելի հետաքրքիր դարձնել։ Առհասարակ մարդիկ ընկճախտի ձերբազատվելու համար մի քանի տարբերակներ կարող են իրենց համար մշակել։ Մյուսի մոտ կարող է լինել զբոսանքը, մեկ կայլ անհատի մոտ կարող է ուղղակի լինել սուրճը, հյութը, գուցե ալկոհոլը, բայց իհարկե չափը չանցնելով, բարեկամներ։ Եվ հենց այս դեպքում, երբ որ հասկանում եք, որ ստրեսը հայ-հայ մոտենում է ձեզ, ասել է, թե ուրեմն մի անգամից կարող եք ձեր մեկ գավաթ սուրճը լցնել, ըմբելուց հետո արդեն դուրս եկեք զբոսանքի, հավատացեք, որ այն ձեզնից ավելի ուժեղ չէ։ Սա շատ կարևոր արտահայտություն է, որը դուք ամեն անգամ ստրեսի մոտ լինելուց պետք է հաստատ գիտակցեք, որ չկա ոչինչ ձեզնից ուժեղ, ուր մնաց թե ստրեսը։ Թերևս կարելի է նաև մոտենալ ուրիշ ուղղությամբ, եթե տվյալ պարագայում կա խնդիր, ապա պետք է չմոռանալ, որ կա նաև խնդրի լուծումը։ Եվ յուրաքանչյուր մարդ ինքը պետք է գտնի տվյալ խնդրի լուծումը, եւ այսպես հարգելիներս այսօրվա համար նախապատրաստել ենք այսքանը։ Ցանկանում ենք, որ այսօրվա ձեր օրը լինի ստրեսազուրկ եւ հաճելի ու զվարճալի։ Ես ուզում եի հասկանամ, այսա ինչ է նշանակում։ Այսա, անա։ Այսինքն ստրես չկա, այո, ստրես կա եւ մեկ էլ չկա։ Ես մաղթում եմ սիրելի բարեկամներ, որ այսօր ձեր բոլոր խնդիրներին սպարճիքանան, հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Այսօր ձեզ համար սիրով աշխատեցին Արփինեն եւ չգիտեմ ո՞վ, Անահիտը, ճանաչում։ Եվ բոլորդ մաղթում ենք հաջողություն, ժպտացեք լայն եւ իսկապես հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Կորչի ստրեսը, հաջողություն։